Այժմ ես ձեզ կբացատրեմ, թե ինչպես դուք կարող եք քվեարկել այս տարի։ Բացեք ձեր քվեաթերթիկը և հետևեք վերևի հատվածի ցուցումներին։ Լրացրեք քվեաթերթիկը միայն կապույտ կամ սև գրիչով, նշում կատարելով շրջանի կամ գծի վրա, ինչպես որ ցուցված է։ Չօգտագործեք մատիտ, մարկեր կամ կարմիր թանաք։ Քվեաթերթիկը լրացնելուց հետո հաստատեք և ստորագրեք նշված հատվածում։ Փակցրեք ծրարը և գցեք այն քվեաթուփի մեջ։ Ձեր ստորագրությունը պետք է համապատասխանի վարորդական վկայականի ստորագրությանը։ Հակառակ դեպքում չի ընդունվի։ Այցելեք HyeVotes.org, ստուգեք ձեր գրանցման կարգավիճակը, գտեք ձեր ընտրատեղամասի և քվեաթուփերի հասցեները։ Հետևեք ձեր քվեաթերթիկի ընթացքին, ստացեք հայալեզու տեղեկատվություն և կապվեք մեզ հետ։ Քվեարկեք մինչև նոյեմբերի 8-ը։